Երբ մեր կյանքի մեջ հայտնվում է ուրիշ մեկը, Աստված, եւ այդ Աստված սկսում է մեր կյանքի մեջ թակավորել, մենք սկսում ենք ցավ ապրել։ Մեր եկեղեցում, մեր պետության հանդեպ, մենք ուզում ենք, որ բարեկարգված մի պետություն ունենանք։ Մենք ուզում ենք շտկված մի եկեղեցի, Սուրբ Հոգիով քայլող մի եկեղեցի ունենալ։ Մենք ուզում ենք, որպեսզի մեր պետությունը երեք մեծ բան անի, արդարներին առատ վարձատրի։ Մենք ուզում ենք, որ պետությունը կարողանա մեղավորներին պատժի։ Մենք ուզում ենք, որ մեր պետությունը հաշտություն կնքի իր հարևան բոլոր ժողովրդների հետ։ Եվ այս բաները մեր սրտում ցավ են և դժվարություն են, և սրա համար մենք հեծեցում ենք, դառնանում ենք, մենք ցավ ենք քաշում, մենք ուզում ենք այս բաները փոխենք։ Բայց հետաքրքիր է, ինչքան աղոթում ենք, ինչքան լացում ենք, ինչքան աղաչում ենք, հակառակն ալնում, ճիշտ Աստծո ժողովրդի մեջ էր, դատավորած շրջանում հայտնվեց բարդ մի ծանր իրավիճակ, կարդամ լսեք, դատավորած 6-րդ գլուխ, Իսրայելի որդիները տիրոջ առջև չարիք գործեցին, տերը նրանց 7 տարով մադյանացիների ձեռքը մատնեց, մադյանացիների ձեռքը Իսրայելի վրա ուժեղացավ, Իսրայելի որդիները մադյանացիների պատճառով իրենց համար ապաստաններ շինեցին լեռներում, քարայրներում, ամրությունների մեջ։ Սրանք հատուկ մարդիկ էին, Աբրահամի սերունդ, և Աստված սրանց ընտրել էր, որպեսի Աստծոն փառք տան, Աստծո շավիղներով քայլեն, Աստծո ճշմարտությունները լույսի նման լուսավորեն։ Այսօր Աստված ինձ ու քեզ էլ նույն բանի համար է ընտրել։ Աստված մեզ ընտրել է, որպեսի լույս տնի այս խավար աշխարի մեջ։ Բայց այսօր մեր լույսը մեզ չի լուսավորում, ուր մնաց ուրիշներին լուսավորի։ Եվ այս բարդությունների մեջ հսկա գեղեցիկ երկիրը թողած գնացել էին սարերի, քարերի մեջ, խորոչներում, քարանձավներում էին ապրում։ Սա Իսրայելի վիճակն էր։ Եվ նրանց մոտ բանակատի տեղի դնելով հողի բերքն ավերում էին մինչև Գազա, և Իսրայելին որևէ ապրոս չէին թողնում, ոչ ոչխար, ոչ արջար, ոչ էշ, քանի որ նրանք գալիս էին իրենց հոտերով ու վրաններով, մորեխի պես բազմությամբ լցվում, թե նրանք և թե նրանց ուխտերը անհամար էին, ու Իսրայելի երկիրն էին գալիս այն ավերելու համար։ Իսրայելը մադյանացիների պատճառով շատ աղքատացավ, և Իսրայելի որդիները տիրոջը աղաղակեցին։ Այսօր ես չեմ ուզում այդպես գաղափարներ ասեմ, բայց փաստը փաստը, այսօր քրիստոնյաները շատ աղքատ ենք, Սատանան մեզ խաբում է, մեղքի է տանում, անօրենության է մղում, և հանցանքները մեզանից պակասած չեն։ Այսօր Քրիստոսի եկեղեցին, որ մենք ենք, Հիսուսի արյունով գնված Աստծո ժողովուրդը, մենք այսօր չենք կարողանում լույս արձակել և լուսավորել մեր շուրջ եղող մարդկանց։ Սա բարդույթ է, սա թալանված, կողոպված վիճակի ժողովուրդ է։ Բայց հետաքրքիր մի հատ բան էր, այդ ժողովուրդը հառաչեց, Աստծոն կանչեց, նեղվեց։ Ես իմ այս քանիտ, որ խոսում եմ, դիմում եմ, դուք նեղվում եք, որ սենց հարստահարված եք, թե լավ եք ազգում։ Դեքեք տենանք ինչ պտի անի Աստված և մենք։
Տերը Իսրայելի որդիներից մի մարգարե ուղարկեց, ու նա նրանց ասաց. Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Ես ձեզ Եգիպտոսից հանեցի ու ձեզ դուրս բերեցի ծառայության տնից, ձեզ եգիպտացիների ձեռքից, բոլոր ձեզ ճնշողների ձեռքից ազատեցի ու նրանց ձեր առջևից վռնդելով նրանց երկիրը ձեզ տվեցի. Եվ ձեզ ասացի, ես եմ ձեր Տեր Աստվածը, մի վախեցեք ամորհացիների աստվածներից, որոնց երկրում եք բնակվում, բայց դուք իմ խոսքս չլսեցիք. Երբ մարդիկ նեղվում են, Աստված մարգարեական խոսք է ուղարկում, եւ այս խոսքը շատ թանկարժեք է. Այսօր այս բաները լսելուց մեզնից շատերը իրանց սրտի մեջ ասեցին, ես էլ եմ ուզում հաղթական լինեմ, ես ուզում եմ լույս լինեմ իմ ընտանիքին, ես ուզում եմ լույս լինեմ իմ ազգականներին, իմ բարեկամներին, իմ հարազատներին, ես ուզում եմ իմ եկեղեցուն առաջ մղեմ, ես ուզում եմ իմ երկիրը արդարության և սրբության մի վայր դարձնեմ. Եվ այդ մարդիկ մարգարեական խոսքը դուս եկավ. Մարգարեական խոսքը շատ կարևոր մի խոսքը, մարգարեական խոսքը մեզ հենվելու մի տեղը, որից կարող ենք սկսել մեր թարմացվող, նորոգվող, աստվածային ներշնչող մի կյանքը. Տիրոջ հրեշտակը եկավ, Եփրայիմ գտնվող կաղնու տակ նստեց, որն Աբիեզերյան հովասին էր պատկանում, ու նրա որդին Գեդեոն Կալում ցորեն էր ծեծում մադյանացիներից թաքցնելու համար. Մարդն ինչ օրիա հասել, հլը նայ, այսօր մի տան մեջ 3-4 հոգի թոշակ ստացողը լնի, տունը իրա վարձը չի կարատա. Իսկ ես մարդը, Գեդեոնը, աշխատում այդ ցորենը, իրա ցորենը գողանա պահի, որպեսզի ինքը ուտի. Տեսեք ինչ են անում կեղեքիշները մեզ, մեզ ճնշողները մեզ լացացնում են, բայց մեր վրա երբեմն խաբար չկա. Հլը ոնց որ թե տաք ենք. Եվ հրեշտակը նրան երևաց ու ասաց, ով հզոր պատերազմող Տերը քեզ հետ է. Գեդեոնը նրան ասաց, ով Տերիմ, եթե Տերը մեզ հետ է, ինչու մեր գլխին տեղացին այս ամենը, ուր են նրա հրաշքները, որոնց մասին մեր հայրերը մեզ պատմում էին ասելով, Տերը մեզ Եգիպտոսից դուրս բերեց, բայց հիմա Տերը մեզանից երես է թեքել ու մեզ մադյանացիների ձեռքն է մատնել. Չէ դա քրքիր բանը, այսօր մենք երգում ենք, չէ, սքանչելի է նրա անունը, հա, հզոր Աստված է, Իմանուել է Տերը, Աստված մեր մեջ է, երգում ենք, ինչ լավ երգա, չէ, բայց ես Գեդեոնը ասում, հա, ոնց կլնի Աստված մեր հետը, ես ի՞նչ է մեր վիճակը, Սատանան մեզ ճնշում է, մեղքը մեզ ստրուկի նման է ապրած աշխատացնում, ես աշխարը մեզ իրա մեջ ձուլեմ ենք, թուլաց է, ընկճվե, խեղտվում ենք, ուրա որ Տերը մեր հետը, այսօր մեզնից շատերը նույն հարցը ունեն տալու, մենք Քրիստոսի մարմնի տարբեր մասերն ենք, մեզնից ոմանք աղոթալից կյանք ունեն, ոմանք աստվածաշունչ շատ են կարդում և աստվածաշնչով են աղոթքներ անում, ոմանք քարոզում են, ոմանք վկայում, ամեն մեկը Քրիստոսի մասը լինելով եկեղեցուն մի գործ է գործում, բայց մենք ասում ենք, ոնց է Տերը մեր հետ, և Աստված ինչ ասում, Տերը նայեց նրան ու ասաց, քո այդ զորությունով գնա, և դու Իսրայելը ազատագրելու ես մադյանացիների ձեռքից, չէ որ ես քեզ ուղարկեցի, իսկ մարդը այսօր դու ես, և ես Գեդեոնը շատ զարմանում է, փշաքաղվում է, ասում է դա հնարավոր բան չի,
Ես ասում եմ Իսրայելի մեջ ամենախեղճ մարդն եմ, հիշեք ինչ ասում։ Աղաչում եմ, եթե քո առջև շնոր եմ գտել, ինձ մի նշան ցույց տուր, որպեսզի իմանամ, թե ինձ հետ խոսողը դու ես։ Աղաչում եմ, այստեղից չգնաս, մինչև ես քեզ մոտ կամ, իմ ընծամբեր եմ ու քո առջև տնեմ, եւ ասաց, կսպասեմ քեզ մինչև վերադառնաս։ Գեդեոնը ներս մտավ, այծերից մի ուլ, մեկ արդու ալյուրից բաղարջ պատրաստեց, միսը դրեց զամբյուղի մեջ, արգանակը մի կճուճի մեջ, բերեց հրեշտակի առաջ կաղնու տակ նրան մատուցեց։ Աստծու հրեշտակը նրան ասաց, միսն ու բաղարջը, հացը վերցրու, այս քարի վրա դիր, արգանակը թափիր, և նա այդպես արեց։ Այն ժամանակ տիրոջ հրեշտակը ձեռքը գավազանը երկարեց, ծայրով դիպավ մսին ու բաղարջ հասին, ժայռից կրակ դուրս եկավ, այրեց միսը, բաղարջ հացը, տիրոջ հրեշտակը անհետացավ նրա աչքերի առջև։ Գեդեոնը հասկացավ, որ նա տիրոջ հրեշտակն է, և Գեդեոնը ասեց, «Ո Տեր Աստված, ահա տիրոջ հրեշտակին երես առ երես տեսա»։ Բայց Տերը նրան ասաց, «Խաղաղություն քեզ, մի վախեցիր, չես մեռնի»։ Գեդեոնը այնտեղ տիրոջ համար զոհասեղան շինեց, և նրա անունը Եհովա Շալոմ կամ Աստծո խաղաղությունը կոչեց, և դա Աբիեզերյանների Եփրայիմ է մինչև այսօր։ Մենք շատ բաներ ենք ուզում անենք, և լավ ենք անում։ Մենք ուզում ենք Աստծո ձեռքը գործիք լինենք, որովհետև այսօր աշխարհը խավարի մեջ է։ Բայց Աստված մի քիչ ուրիշ ձևի է այս հարցին մոտենում։ Ասում է, ես ուզում եմ, որ հենց դու լինես։ Ես ուզում եմ քո զորությունով, քո այդ տկարությունով, թուլությունով, քո անզոր վիճակով դու գաս ու ես քեզ օգտագործեմ։ Ինչ պիտի անի Տերը մեր հետ։ Ես շատ հետաքրքիր մի վիճակա ես Գեդեոնի վիճակը։ Ասմախր ես ասմա փոքր ազգի մի զավակ եմ, անաց մեծ սերուդ էլ չունեմ, եղբայրներիս մեջ պուճուր եմ, ես ոնց կարամ քեզ ծառայեմ, ինձ մի նշան ցույց տուր։ Աստված մեզ նշան տվեց։ Իսրայելը մի թագավոր ուներ, անունը Ակազ, և այս թագավորը Աստծո հետ համ լավ բաներ արեց Աստծո համար, համ էլ վատ, և Աստված նրան հայտնվեց, ասեց, ինձնից նշան ուզի, ես ուզում եմ քո հետ խոսեմ, ես ուզում եմ քո կյանքդ փոխեմ, քո էությունը տակն ու վրան եմ, և իմ ձեռքը գործիք դարձնեմ։ Սակասն ասեց, աման ասեց, ես վախենում եմ, ես Աստծուց նշան չեմ ուզի ու տիրոջը չեմ փորձի։ Եվ Աստված նրան ասեց, ահա ես քեզ նշան պիտի ցույց տամ, ես չեմ ուզում, վախենում եմ նշան ընդունեմ, բայց Աստված մեզ նշանա ցույց տալի։ Ասում է, ահա կույսը պիտի հղյանա, հիշում եք այդ նշանը, որդի պիտի ծնի, ու նրա անունը պիտի կոչեն Էմանուել, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Ուրեմն Աստված մեզ նշանա տալիս, Աստծո տված նշանը աստվածամոր հղիությունով ծնված Հիսուսն է, և այս Հիսուսից մեծ նշան աշխարհում չկա։ Մենք շատ անգամ հարցնում ենք, իսկապես Աստված մեր հետ է, թե Տերը մեզ թողել է։ Մի քանի ձևի մենք կարող ենք իմանալ Աստված մեզ հետ է, թե չէ։ Օրինակ, Աստծո խոսքը ասում է, որ Աստված մեզ հետ է։ Աստծո տիտղոսներից մեկը կոչվում է Էմանուել, որը թարգմանվում է Աստված ձեզ հետ։
Աստված իր խոստումը մեզ է տվել, ասում է, ահա ձեր մեջ պիտի ապրեմ, ահա ձեզ հայր պիտի լինեմ, և դուք ինձ տղաներ ու աղջիկներ։ Հաջորդը, որտեղից մենք գիտենք, որ Աստված մեր մեջը։ Մեզնից շատերը հաղորդություն են վերցնում։ Հիսուսն ասել է, մինչև այդ հացը չուտեք, այդ արյունը չխմեք, կյանք չեք ունենա։ Եվ մենք ուտում ենք Հիսուսը, խմում ենք նրա արյունը, ուտում ենք նրա մարմինը, և հավատում ենք, որ Հիսուսը մեր մեջը։ Այո՞։ Սա շատ լուրջ հարցը։ Մենք այս հարցը չենք կարող մի կողմ դնենք։ Ուրեմն նշան Աստված մեզ տվել է Հիսուսի ծնունդն ու աշխարհ գալը, հարությունը մեր համար մեռնելը ու Աստծո կողմից հարություն առնելը, սրանք մեր համար մեծագույն նշաններն են։ Հաջորդը, որ Աստված մեզ տվել է, ուրիշ մի համոզում էլ կա, որ Աստված մեր հետ է։ Աստված ասում է Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, վկայում է մեր հոգու հետ, թե մենք Աստծո զավակներ ենք։ Ուրեմն Աստծո հոգին Աստված մեր մեջից վկայություն է տալի, ես Աստծո զավակ եմ։ Շատ կարևոր է այս վկայությանը տեղ տալը, և այս ձայնի, Աստծո ձայնին տեղ տալը մեր էության մեջ, մեր կյանքի մեջ, մեր գործերի մեջ, մեր խոսվածքի մեջ։ Եվ հիմա Աստված ուրիշ մի բան ասում, ասմա, դու եթե ես բանին հավատում ես, ես ուզում եմ քո միջոցով Աստծո գործը կատարեմ, դե վեր կաց ու գնա, ուր գնամ, ես առաջի հարցնա։ Այսօր հաղթական այդ երգը երգեցին, եկեք անցնենք, հա, հորդանանից, մահվան կյանքը մենք ապրենք սիրով, Տերը հաղթելա, մենք էլ կարանք հաղթական լինենք, եթե խոնարվենք ու հնազանդվենք։ Ես Գեդեոնը մտածում էր, որ Աստված մի հատ ուրիշ բան պետք է անի, ամբողջ ժողովրդին պետք է համախմբի, բայց Աստված ուրիշ բան է ասում, ասում է, դու իմ ընկերակցությունը ունես, դու իմ համագործակցությունը ունես, ես քո հետ եմ, գնա ու քո զորությունով Իսրայելը ազատի։ Այսօր Աստված մեզ գիտելիքներ է տվել։ Մի քանի օր առաջ Չինաստանի մասին գիրք էինք կարդում, երևի չորեքշաբթի բերենք գրադարանում էլ դնենք, ով ուզի վերցնի կարդա, 51 միլիոն, թե 58, լավ չեմ հիշում, թե 52 միլիոն հավատացյալ, մի հատ թե երկու հատ գիրք են ունեցել։ Գիտեք ոնց են արել, այդ գրքերը նստե անգիր են սովորել, քարոզի ժամին այդ անգիր սովորածը պատմել են, արտասանել են անգիրը, սա ժողովրդը դարձի եկել։ Դու հավատա, որ Աստված ուզում է, որպեսի քո զորությունով, բուջուր, բուջուր, շատ աննշան բանից սկսես, և Աստծո օրհնությունը խմորի նման տարածվի քո մեջ, իր թագավորությունը տարածվի մեր մեջ, և այդ տարածված թագավորությունն է, որ պիտի մեղքին հաղթի, սատանայի դեմ հաղթանակտա, և ես աշխարի անդնդախոր սենց արագահաս կործանումից մեզ դուրս բերի, և մեր ոտքը ամուր ժայռի վրա տնի։ Հաջորդ հարցը շատ հետաքրքիր է, որպեսի մենք ձեզ հարցնենք։ Մինչև մեր աղոթքը, մի տարօրինակ բան արեց ես Գեդեոնը, զոհասեղանը Աստծո, զոհասեղանը սարքելուց առաջ, այդ Բևեկնիները բաները կտրտեց, աստարովթի կուրքերը կտրտեց, ջարդու փշուր արեց կեղծ աստվածների, սուտ աստվածների զոհասեղանները, և ինքը
Աստծոս ու հասեղանը դրեց։ Մեր այսօրվա աղոթքն է սա, որ մենք Աստծո խաչը ունենանք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մեր ամեն օր մեր անձը ուրանանք, խաչը վերցնենք և Քրիստոսի հետքերով գնանք ամեն օր, ամեն ժամ։ Եվ այդ տեղի անունը ինքը Տիրոջ խաղաղությունը կոչեց, Աստծո խաղաղությունը։ Մենք հավատում ենք, եթե այսպես մի աղոտք անենք Տիրոջը, նվիրման մի աղոտք, եթե անկեղծ օրեն մոտենանք Տիրոջը և խնդրենք իրեն, որպեսի մեզ օգտագործի իր փառքի համար, և կարողանանք հանդարտության ու խաղաղության մեջ մնանք, անպայման կճաշակենք Աստծո զորությունը, որը ամեն տեսակ գիտությունից գերազանց է։ Եվ Աստված այսօր շատ փոքր բան է ուզում։ Աստված ուզում է, որպեսի մենք մեր զորությունով Իսրայելի ազատագրման մասին հոգ տանենք, մենք մեր զորությունով սատանայի գլուխը, որ ջախջախել է Հիսուս, սատանային պարտության մատնենք, մենք մեր զորությունով և Աստծո հետ ընկերանալով այս աշխարի օրենքները, այս աշխարի հորդահոս հոսանքներից դուրս գանք և Աստծո եկեղեցու անբասիր մի մասը կազմենք։ Տերը թող մեզ օրհնի։ Ինչ է քո պատասխանը։ Դու ինչ պետք է ասես Աստծո։ Աստծուն պետք է ասես, ես այդ մեծ փրկությունը ուզում եմ արհամարեմ, ես ուզում եմ այդ քո զորությունն ու ընկերակցությունը մի կողմ դնեմ, ինչ պիտի պատասխանենք մենք Աստծուն այսօր, հիմա։ Եվ որպեսի այս պատասխանը մեր մեջ հստակ լինի, եկեք իրար հետ երգենք այդ շատ սիրուն երգը, կոգնես սիրան։ 160 էջի վերևի երկը, ուրեմ է չորս կենթանիները հայտնության չորորդ գրխի մեջ, որոնք չորս ավետարանների երկնային հավիտենական նմուշներն են, սրանք ընգնում ու երկրպագում էին Աստծոն ասելով, Սուրբ, Սուրբ Տեր, ամենակալ Տեր Աստված մեր, դու այն ես, որ էիր, և որ հիմա կաս, և որը գալու է, ալելույա, իրար հետ երգենք, փորձենք։